տեղավորում եմ Չինաստանի կոմունիստական կուսակցության հիմնադրման 100-ամյակը եւ ցանկանում եմ շնորհավորել նաեւ Չինաստանի ժողովրդին եւ ողջունել ցուցահանդեսի արցախ ցուցահանդեսի կազմակերպումը, որը նվիրված է Չինաստանում ահկածության հաղթահարմանը։ Երկրում ահկածության հաղթահարման գործում մեծ դեր է խաղացել Չինաստանի կոմունիստական կուսակցությունը, որը շատ ողջունելի է եւ այն կարող է օրինակ ծառայել նաեւ այլ պետություններին, ովքեր ցանկանում են ունենալ սոցիալական պետություն, ովքեր ցանկանում են ունենալ բարեկեցիկ կյանքով ապրող ազգաբնակչություն եւ ամուր եւ զարգացող տնտեսություն։ Ողջունելի է շատ, որ կոմունիստական կուսակցությունը եւ պետությունը 8 տարիների ընթացքում հասել են իրենց առջև դրված նպատակին։ Ինձ բախտ է վիճակվել երկու անգամ լինել Չինաստանում եւ ամեն անգամ շատ մեծ տպավորություններով ետ եմ վերադարձել եւ ամեն անգամ տեսել եմ, թե յուրաքանչյուր ոլորտ ինչպես է զարգանում եւ կատարելագործվում։ Հուսով եմ, որ մեր երկու երկրների բարեկամական հարաբերությունները այլ ավելի կխորանան եւ ցանկանում եմ նաեւ ողջունել եւ կրկին անգամ շնորհավորել Չինաստանի ժողովրդին եւ մաղթել ցուցահանդեսին հաջող ընթացք։